Բարև ձեզ, սարգելի հայրենակիցներ, ես Մարատ Հակոբյանն եմ Կիևից։ Այսօր Ռուսաստանի կողմից անձազերծած լայնամասշտաբ ագրեսիայի 914-րդ օրն է։ Իրականում լուրերը շատ-շատ են, եւ Իսրայելի հանդեպ ագրեսիան եւ Պավել Դուրովի հետ կապված այդ պատմությունները, բայց այս ամենի մասին մենք խոսանք մեր հաջորդ հաղորդումների ժամանակ, երբ հյուրեր կունենանք։ Այսօր կուզենայի անդրադառնալ մի շարք կարևոր փաստերի, գիտեմ, որ սպասում եք նաև ռազմաճակատից լուրերի, բայց ինչպես միշտ եթերը կլինի ռազմաքաղաքական։ Երեք Ուկրաինայի անկախության օրներ, գիտեք, մեր լավ բարեկամ Միխայիլ Պոդոլյակը մի շատ կարևոր հայտարարություն արեց, ցիտեմ, Կուրսկի գործողությունը Ղրիմի ազատագրման փուլերից մեկն է։ Այո, այդպես էլ կա, բայց Ղրիմին մենք այնպես կմոտենանք, որ ռուսները նույնիսկ չեն հասցնի վախենալ։ Ինձ թվում է հենց այսպիսի տրամադրությամբ պետք է սկսենք մեր այսօրվա հաղորդումը։ Այն մարդիկ, ովքեր որ սպասում են ռազմաճակատից լուրերի, ասեմ, որ ուկրաինական զորքերը շարունակում են արևելքում կանգնեցնել դեռ իներցիայով գրոհող ռուսական զորամիավորումները, իմիջիայլոց անմիտ, անիմաստ գրոհներ են։ Ես քիչ հետո պատմեմ, ինչ վիճակում են Խարկովի մարզի հյուսիսում նման գրոհներ կատարողները, սա կարծես ռուսական նախկին պետության հոգեվարքն է։ Ինչ վերաբերում է ուկրաինական զորքին, միաժամանակ հարվածներ են հասցնում ռուսական կարևոր լոգիստիկ հանգույցներին, զորքերի կամ զենքերի կուտակումներին, մեծ քանակով գերիներ են վերցնում նոր ազատագրվող տարածքներից։ Ուկրաինայի ռազմածովային ուժերը կործանել են ռուսական զինամթերքի պահեստը Կինբուրնի թերակղզու վրա։ Վերջապես ձեր օգնությամբ իմացանք, թե ինչպես անվանենք այդ ուկրաիներեն կասա բառը, փաստացի դա թերակղզին է, թերակղզու ինչ որ ձև է, բայց թերակղզի բառը ամենաճիշտն է։ Շնորհակալ եմ ձեր խորհուրդների համար։ Վերջին մի քանի օրում ռուսները հատկապես տագնապում են Ղրիմում, բայց դե գիտեք, կա Կուրսկը, Բելգրադը, Վորոնեժը, Բատայսկը Ռոստովի մարզում եւ այլ քաղաքներ եւ տարածքներ, որոնք հանգիստ չեն ունենալու մինչեւ պատերազմի ավարտը, այսինքն մեր հողից դուրս շպրտելը։ Կրակը նույնիսկ Կազանի կենտրոնում Կայազորի զինվորական դատարանի շենքին էր հասել, ասում է տեղացիներն են հրկիզել։ Կրակի մասին խոսեցինք, հիշեցի, որ արդեն 8-րդ օրն է Ռոստովի մարզի Պրոլետարսկում, ինչպես ես արդեն հասցրել եմ անվանել, նոր անմար կրակի օջախ է հայտնվել, որը ռուսները ոչ մի կերպ չեն կարողանում մարել։ Իմիջիայլոց արդեն մեկ շաբաթ է ռուսական նավատորմը, ճիշտ նավատորմի մնացուկները սև ծով դուրս չեն գալիս, սա խոսում է նրանց վախի մասին, որ վերջին մի քանի նավակները նախկին հզոր ռուսական նավատորմից չկործնեն, դա եթե դա էլ կործնեն, արդեն պարզապես կմնան առանց նավատորմի։ Հիմա դեռ մի քանիսը կան, որ պահել են աչքից հեռու, որպեսզի ուկրաինական զորքը չոչնչացնի, բայց միևնույնն է բոլորն էլ ոչնչացվելու են։ Հավանաբար հիշում եք, որ Կրեմլը ցանկանում էր Խարկովի մարզի հյուսիսը վերածել Գորժ գոտու, բայց քանի որ իրենց փոխարեն մենք մտանք իրենց տարածք և սկսեցինք դեմիլիտարիզացնել, ռուսները կամաց-կամաց մոռանում են մեր սահմանամերձ Վոլչանսկ քաղաքի ագրեգատների գործարանում շրջապատված իրենց մարտիկների մասին։ Ռուսները պարզապես մնում են ուկրաինական զինված ուժերի թակարդում Վոլչանսկի ագրեգատային գործարանի որոշ տարածքում, սա Կրեմլի վերաբերմունքն է իր զինվորների հանդեպ։ Հիշում եք, որ ասում էի, ինչքան հեռու գնան, իբր թե մեր հողերն են գրավում, այնքան ավելի շատ խնդիր են ունենալու ետ վերադառնալու։ Այս պրոցեսը արդեն սկսվել է, քիչ հետո ավելի մանրամասն կանդրադառնանք նման թեմաներին։ Դե վստահ եմ, ձեզանից մեծամասնությունը արդեն մեր Telegram-ում վայելել է ազդեցիկ տեսարաններ, թե ինչպես է թշնամին ոչնչացվում բոլոր հնարավոր միջոցներով։ Մտածեցի, որ արժի խոսենք անցնող շաբաթվա և ամռան վերջին ամսվա հիմնական իրադարձությունների մասին։ Նախ նորից իմ շնորհակալությունը հայտնեմ ձեր բոլոր լայքերի, բաժանորդագրումների և ոգևորիչ մեկնաբանությունների համար։ Չեմ դադարի ասել, որ կարծես մեկ ընտանիք ենք դարձել։ Ես երևի որոշ մարդկանց համար գաղտնիք բացեմ, բայց ինձ թվում է, որ սա անպայման ձեզ պետք է ասեմ։ Դուք բոլորդ մեր եթերները դիտելով և տարածելով
ձեր մեծ օժանդակություն եք կատարում մեր հաղթանակին, մոտեցնում եք մեր բաղձալի հաղթանակի օրը, օգնում եք մեր հայրենի աշխարհի տարբեր անկյուններում իմանալ ճշմարտությունը։ Դուք, որ երբեմն հազարավոր կիլոմետր հեռավորության վրա դիտում եք եթերները եւ լայքում տարածում եք, լայնացնում, մեծացնում եք ճշմարտության տարածությունը, եւ ինչքան շատ մեծացնենք մեր ճշտի տարածքը, այնքան շուտ վերջ կտանք ռուս օկուպանտների տարածած ստերին։ Դուք բոլորդ, եթե ոչ զինվոր, ապա մեդիա վոլոնտյոր կամ ինչպես հայերեն ասում են մեդիա կամավոր, օգնում եք ուկրաինական զորքին կանգնեցնել համաշխարհային չարիք դարձած պուտինյան ավազակախմբին, որը փորձում է իրենից պետություն ձևացնել։ Օգոստոսի 6-ից, այսինքն մոտ 20 օր առաջ, ուկրաինական զորքերը մտել են նախկին Ռուսաստանի Դաշնության Կուրսկի մարզ և զբաղված են այնտեղ դեմիլիտարիզացիա կազմակերպելով, որպիսի զսպեն մեր սահմանամերջ շրջանների վրա նոր ռուսական դիվերսիոն տերորիստական ահաբեկչական քայլերը։ Ասեմ, որ ուկրաինական զորքերը քայլ առ քայլ առաջ են շարժվում Կուրսկի և որոշ հարակից մարզերում, մենք հատուկ շտապելու կարիք չունենք, քանի որ հենց միայն Կուրսկի և այլ մարզերի տարածքներ մուտք գործելու հանգամանքը նոր իմպուլսներ տվեց Ռուսաստանին որպես պետության քայքայման պրոցեսներին, արևմտյան մեր գործընկերներին իրավիճակին այլ կերպ նայելուն և այլն։ Գործընկերների մասին դեռ խոսենք, բայց առայժմ վերադառնանք գետնի վրա կատարվող իրավիճակին։ Մեկ օրինակ բերեմ, չգիտեմ զվարճալի դժվար է ասել, բայց սա իրականություն է։ Գիտեք, որ ուկրաինական զորքերը արդեն 3 օրից ավել է Կուրսկի մարզում զգալի տարածք վերցրել են ամբողջական շրջապատման մեջ, և եթե մենք գործ ունենայինք իրական ինստիտուտներն աշխատող երկրի հետ, մենք պետք է տեսնեինք, որ ռուսական բանակը փորձում է կամ ազատագրել իրենց շրջապակված զինվորներին, կամ մասշտաբային գերի հանձնվելու կամ փոխանակելու պրոցես սկսեին, ոչ թե երեկվա 150-150-ը կամ այսօրվա, եթե չեմ սխալվում, 120 հոգի այսօր էին փորձել փոխանակել, պետք է լիներ հազարավոր մարդկանց փոխանակման գործողություն։ Չմոռանանք, որ այս 2.5 տարիների ընթացքում ռուս օկուպանտները հազարավոր խաղաղ բնակիչներ են տարել անհայտությամբ, բայց քանի որ ռուսական պետություն կոչվածը անտարբեր է իր քաղաքացիների կամ ավելի ճիշտ կլինի ասել բնակիչների հանդեպ, ապա այդ շրջափակված զորքերը զբաղված են նույն մառաձյորությամբ, կողոպուտով, ինչով որ նրանք զբաղված էին Ուկրաինայի տարածքում։ Նրանց համար պարզապես տարբերություն չկա, ինչը թալանել կամ որտեղ թալանել։ Իսկ Կուրսկի հասարակ բնակչությունը սնունդ է խնդրում ուկրաինական բանակից և ուկրաինացի կամավորականներից։ Ուկրաինացիները իհարկե սնունդով մատակարարում են քաղաքացիական բնակչությանը։ Եվս մի հետաքրքիր երևույթ ասեմ, շատ վայրերում տեղացիները, Ռուսաստանի բնակիչները հանգիստ նայում ու ընկնդրում են, թե ինչպես են իրենց երկրի դրոշները փոխարինվում ուկրաինականով։ Վստահ եմ, դուք բոլորդ հիշում եք, թե ինչպես էին պայքարում ուկրաինացիները ներխուժած ռուսական զորքի դեմ, որովհետև ուկրաինացիները զգում են իրենց հողը, իրենց պետությունը, հավատում են, որ իրենց ճակատագրի հանդեպ Կիևում անտարբեր չեն։ Սա բոլորովին չի նշանակում, թե մեր մոտ պրոբլեմներ չկան, կան և բազմաթիվ են նրանք, բայց մեր մարդիկ, ուկրաինացիները, իրենց գործողությունները ուղղել էին իրենց երկրի բնակավայրերի, տների ունեցվածքի հնարավորին միջոցներով պաշտպանելուն։ Նույնիսկ մեր գնչուները տանկեր և զրահամեքենաներ էին փախցնում ռուս օկուպանտներից, հիշում եք այդ կադրերը դեռ կան համացանցում։ Հիմա հարց, դուք Կուրսկի կամ հարակից մարզերում ինչ-որ մի նման բան տեսնում եք։ Ես չեմ տեսել, եթե տեսել եք, խնդրում եմ հղումը դրեք մեկնաբանություններում, մենք էլ իմանանք, միգուցե կան եզակի դեպքեր։ Ինձ վերջի մի քանի եթերներից հետո սկսեցին մեր լսարանից հարցեր տալ, թե ինչու եմ ես և շատ ուկրաինացի մեկնաբաններ Ռուսաստանի Դաշնության մասին խոսելիս օգտագործում նախկին Ռուսաստանի Դաշնություն բառակապակտությունը։ Ինձ լավ ճանաչողները հստակ գիտեն, որ սա խայփ չէ, ոչ էլ ժամանակից շուտ ինչ-որ կուրաժ է, կները կուրաժ բառի հայերեն ճիշտ թարգմանությունը չգիտեմ, որոտախովության մասին խոսք չի կարող լինել, որովհետև պատերազմը դեռ չի ավարտվել, սա մեր ընկալումն է և մեր տեսածը մենք փորձում ենք նկարագրել այնպես, ինչպես որ զգում ենք։
Ես ասացի, որ պատերազմը դեռ չի ավարտվել, եւ նույնիսկ ավարտվելուց հետո դժվար թե ուկրաինացիները զբաղվեն բռնոտախոսությամբ։ Մենք այնպիսի վիշտ ու ցավ ենք տեսել, որ աշխարհը այդ ամենը համեմատում է առաջին եւ երկրորդ համաշխարհային պատերազմների հետ, բայց այս մասին մեկ ուրիշ անգամ կխոսենք, դեռ առիթներ կլինեն։ Նախկին Ռուսաստանի Դաշնությունը, որը դեռ մինչև հիմա հանդիսանում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ, իմիջիայլոց դա տեղի ունեցել մեխանիկորեն, եթե կարելի այդպես ասել, Ռուսաստանի Դաշնությունը ԽՍՀՄ փլուզումից հետո սկսեց զբաղեցնել այդ աթոռը։ Միայն այդ աթոռը չէ, որ զբաղեցնում է Ռուսաստանը կամ մարդիկ, ովքեր ներկայացնում են այդ պետությունը, կա ԵԱՀԿ-ի խորհրդարանական վեհաժողովը, որից վերջերս դուրս մղվեցին ռուսները, Մինսկի խումբը հենց նույն Արցախի հարցով եւ այլն եւ այլն։ Բայց քանի որ Ռուսաստանում իշխանություն զավթած անձանց մասով 23 թվականի մարտի 17-ին ՀԱԳ-ի միջազգային քրեական դատարանը այն ժամանակ գործող Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին ձերբակալելու օրդեր է տվել միջազգային քրեական դատարանի դատախազ Քարիմ Խանի պահանջով։ Իրավիճակը, ավելի ճիշտ գրեթե բոլոր պրոցեսները, որոնք կապված են Ռուսաստանում իբր ընտրությունների միջոցով իշխանության եկած անձանց հետ, փաստացի խափանված են։ Իհարկե բազում միջազգայնագետ իրավաբաններ կարող են ինձ հակադարձել, բերելով տարբեր հիմնավորումներ, բայց մեր տարբերությունն այն է, որ իմ ասածը իրականություն է, պրակտիկա, իսկ դուք նույնիսկ թեորիապես չեք կարող ինձ առարկել, կամ եթե առարկեք ինչ, ձեր առարկելուց Պուտինի վրայից ձերբակալման օրդերը չի հանվելու, եւ ավելին, չի հանվելու, եւ Ալիևի նմաններից բացի ոչ ոք նրան որպես պետության ղեկավար չի ընդունելու, եւ վերադարձ անցյալին այլևս նույնպես չի լինելու։ Սա պետք է հստակ հասկանալ։ Էլ չեմ խոսում նախկին Ռուսաստանի Դաշնությունում կործանարար գործընթացների մասին ինստիտուցիոնալ իմաստով, իրենց լեզվով ասած, դիստրուկտիվնե պրոցեսը վ ինստիտուցիոնալնե սֆերի։ Նշված նախկին պետությունում, մեղմ ասած, ոչ բոլոր առկա ինստիտուցիոնալ կառույցներն են գործում ըստ հավուր պատշաճի։ Սա էլ ասեմ, հանկարծ մաքսիմալիստի տպավորություն չթողնեմ։ Այս ամենի մասին նույն ռուսական և ինչու չէ նաև որոշ հայկական մամուլից կարող եք տեղեկանալ, անպատժելի ռեկետ տարբեր մարզերում նոր իրենց լեզվով ասած ցարյոքների առաջ գալը, տեխնոգեն ավերումներ և վերականգնողական պրոցեսների բացակայություն, իրավական նիհիլիզմի երևույթներ, տերակներ և այլն և այլն։ Եվ այս ամենը քանի գնա խորանալու է, քանի դեռ երկրում չկա միջազգայնորեն ճանաչված իշխանություն, այսինքն օրստորը ավելանալու են ապօրինությունները, բանդիտիզմը, ազգային փոքրամասնությունների հանդեպ անհանդուրժողականությունը և այլ արատավոր երևույթներ։ Հիշում եք, որոշ մարդիկ ասում էին Ռուսաստանը Ուկրաինան Աֆղանստան է սարքելու, Ռուսաստանը ինքն է դառնում Աֆղանստան։ Պարզապես չափերն են շատ ավելի մեծ և մեթոդները կարող են նույնիսկ գերազանցել Աֆղանստանում կատարվածին։ Քանի դեռ Ռուսաստանի լայնածավալ ներխուժումը Ուկրաինան նոր էր սկսվել, մեր եթերների տակ բազում հայերեն հասկացող ռուսաստանաբնակ մարդիկ մտնում և փորձում էին վիճարկել իմ ասացները, փորձում էին ահ տալ, թե բա գնա գլխիդ ճարատես և այլն և այլն, բայց գնալով այս ամենը պակասեց և հիմա գրեթե չկան նրանք, որովհետև այդ մարդիկ համոզվեցին, որ ես այս եթերների միջոցով փորձել եմ պատերազմի մասին իրականությունը պատմել և պայքարել անարդարության դեմ։ Ավելին ասեմ, երբ ես խոսում եմ Ռուսաստանում դեստրուկտիվ պրոցեսների մասին, դու գիտեք, որ շատ հաճախ ապօրինությունների թիրախ են դառնում հենց ազգային փոքրամասնությունները կամ այլազգիները, ինչպես ռուսներն են ասում։ Մի մոռացեք, որ նույնիսկ ձեր ամենաբարեկամ թվացող արևանը աչք ունի ձեր ձեռքբերումների հանդեպ։ Ռուսաստանում շատ են սիրում պատմությունը օրինակ բերել, հենց այդ պատմության համաձայն շատ հաճախ հենց այլազգիներն են տուժել Ռուսաստանում քաոս սկսվելուց, այնպես որ ինձ հակաճառելու փոխարեն ճիշտ վերլուծություն արեք։ Ինձ թվում է արդեն բոլորդ համոզվեցիք, որ ռուսական հիմնական լրատվամիջոցները պարզապես խաբերությամբ և պրոպագանդայով են զբաղված, և նրանց հեռարձակածը իրականության հետ կապ չունի։
Մի քանի խոսքով անդրադառնալ մեր արևմտյան գործընկերների տրամադրություններին, մեր լսարանի այն մասը, ովքեր դիտել է ամերիկանիստների հետ հարցազրույցները, արդեն տեղյակ է տրամադրություններից, նույնիսկ մանրամասնորեն, իսկ նրանք, ովքեր չեն դիտել, խորհուրդ կտամ անպայման դիտել. Եթե կա լեզվի խոչընդոտ, ապա կարճ ասեմ, եթե առաջ արևմուտքում իշխանությունները կամ իշխանության ձգտող ուժերը զբաղված էին պոլեմիկայով, թե արդյոք արժի օգնել Ուկրաինային, թե ոչ, ապա հիմա հիմնական պոլեմիկան դա Ուկրաինայի օգնության չափերի մեծացման մասին է։ Եվ եթե առաջ որոշ քաղաքական գործիչներ արևմուտքում կարող էին ասել, թե անտարբեր են Ուկրաինայում կատարվողի հանդեպ, ապա հիմա կարծես առաջամարտիկներ են դարձել և մրցակցության մեջ մտել այլ քաղաքական ուժերի հետ, թե ինչ չափսերի կամ քանակի օգնություն պետք է տրամադրվի Ուկրաինային, և սա ուկրաինական զենքի և զորքի շնորհքն է։ Սա ուկրաինացի ժողովրդի հնարամտության և քաջության հաղթանակն է։ Երեկ Ուկրաինան նշում էր իր անկախության օրը, և մեր նախագահը, բացի նրանից, որ ցուցադրեց մեր նորագույն զենքերից մեկը, նաև տրիբունայից հղեց կարևոր մեսիջներ։ Ցիտեմ. «Ուկրաինան պատրաստ է ուժով ավարտել պատերազմը. Սա Մոսկվայում և ամբողջ աշխարհում պետք է հասկանան»։ Իմ կարծիքով սա առաջին հերթին Մոսկվայում և իհարկե ամբողջ աշխարհում պետք է հասկանան։ Մեջբերեմ, Ուկրաինան կցանկանար, որ Ռուսաստանի հետ ներկայիս պատերազմը դադարեցվի դիվանագիտական ճանապարհով, բայց եթե դա չստացվի, Ուկրաինայի զինված ուժերը պատրաստ կլինեն ուժով դուրս մղել ագրեսորներին մեր երկրի տարածքից։ Այս մասին օգոստոսի 24-ին Կիևում կայացած ճեպաձրույցում ասաց Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Նրա խոսքով պատերազմի ավարտը կարող է լինել միայն Ուկրաինայի տարածքային ամբողջականության վերականգնումը և Ռուսաստանի կողմից կրկնվող ագրեսիայի կանխումը։ Երևի կրկնեմ այն մարդկանց համար, ովքեր այս հարցը շատ են տալիս, հատկապես լրագրողները, պատերազմի ավարտը կարող է լինել միայն Ուկրաինայի տարածքային ամբողջականության վերականգնումը և Ռուսաստանի կողմից կրկնվող ագրեսիայի կանխումը։ Այս խոսքերը ունեն նաև ենթատեքստ։ Ենթատեքստերի մասին նախորդ եթերներում խոսել եմ, եթե առիթ լինի նորից կխոսենք, բայց այն ինչ որ այսօր հնչեց, ավճիշտ երեկ հնչեց, ես այսօր դες տեղեկացրեցի, ընդգծենք, հիշենք, սա շատ կարևոր է։ Բացի կարևոր ուղերձներից, Ուկրաինայի նախագահը ցույց տվեց ուկրաինական նոր զինատեսակներից մեկը, որը որ պետք է դառնա Պուտինի գիշերային մղձավանջների պատճառ։ Խոսքը հիբրիդային զենքի մասին է, հերթիր անօթաչու թռչող սարք, Պալյանիցա անունով, սա նորագույն զինատեսակ է, հիբրիդային և ռուսական հոպմիջոցների համար գրեթե անորսալի։ Սա իհարկե միակ զինատեսակը չէ, որ Ուկրաինան այս երկու տարվա մեջ սկսել է արտադրել, և մեր արտադրանքը արդեն իր աշխատանքը կատարում է հակառակորդի ոչնչացման գործում։ Այս պահին իմ կարծիքով ամենագլխավորը մեր նոր զինատեսակների մեծ քանակությամբ արտադրությունն է, որ ինչքան արագ մեծ քանակությամբ արտադրենք, այնքան ավելի կմոտեցնենք պատերազմի ավարտը։ Նշեմ, որ իր հերթին ոչ պակաս կարևոր հայտարարություն արեց Ուկրաինայի գլխավոր հետախուզության խոսնակը, մեջբերեմ, ուկրաինացին զինվորականները Կերչի նեղուցում կամուրջը քանդելու և ժամանակավորապես օկուպացված Խրիմը վերադարձնելու ծրագիր ունեն։ Դե սա երևի թե գաղտնիք չէր, բայց այս մասին անկախության օրը հայտարարել է, նույնպես ենթատեքստ ունի։ Հիշեցնեմ, այս մասին հայտարարեց Ուկրաինայի պաշտոնության նախարարության գլխավոր հետախուզական վարչության ներկայացուցիչ Անդրեյ Յուսովը։ Մենք մեր Telegram-ում տեղադրել ենք կադրեր, թե ինչպես այս պահին ամենածանր վիճակում գտնվող ուկրաինական խոշոր քաղաքներից մեկում իր քաղաքապետի հետ տոնում են անկախության տոնը։ Խոսքը Խարկովի մասին է, որը ռուսները ցանկանում են ծանր ռումբերով ավերակների վերածել։ Ինձ թվում է, այս կադրերը շատ բաների մասին են խոսում։ Կուզեի խոսել երկու երևույթի մասին, որոնք կապված են Հայաստանի, ավելի ճիշտ Հայաստանի ներկայացուցիչների հետ, հա, որտեղ Հայաստանը մեր բոլորի հայրենիքն է, բայց կան մարդիկ, որոնք ներկայացնում են տարբեր ինստիտուտներ և անում են հայտարարություններ, որոնցից շատ բան է կախված։ Կուզեի խոսել առաջինը ամենայն հայոց կաթողիկոս
Գարեգին Բ-ի անունից տարածված հայտարարության մասին, մյուսը Փաշինյանի շնորհավորանքներ Ուկրաինայի անկախության օրվա արթիվ։ Սկսենք Գարեգին Բ-ի հայտարարությունից։ Ես չգիտեմ, արդյոք Գարեգին Բ-ն ինքն է հանձնարարել իր անունից անել այն հորդորը ուկրաինացի օրենսդիրներին, որին մենք ականատես եղանք, բայց փաստն այնպիսին է, որ չենք կարող չանդրադառնալ։ Ես իմ եթերներում բազում անգամներ օրինակ եմ բերել, թե ինչպես են մեր Ուկրաինայի հայ հոգևորականները ամեն կերպ աջակցում, որպիսի մեր երկիրը դուրս գա այս արհավիրքից, որը մեր գլխին բերել է Վլադիմիր Պուտինը և նրան սպասարկողները։ Հավատացեք, այսօր ուկրաինացի օրենսդիրներին չէ, որ պետք է դիմեր ամենայն հայոց կաթողիկոսը, այլ Պուտինին, որպիսի հենց Պուտինը վերջ տա պատերազմին։ Մենք տեսել ենք, թե ինչպես ռուսական իրեն ուղղափառ հռչակած եկեղեցին օրհնում էր Ուկրաինայի վրա հարձակման մեկնող զինվորներին, այսինքն օրհնում էր մարդասպաններին, և ես վստահ եմ, որ նման կառույցը Ուկրաինայում գործելու իրավունք չունի։ Սա իմ կարծիքն է, Մարատ Հակոբյանի, ով իմջայլոց լինելով 7-րդ սերնդի երևանցի, կնքվել է Էջմիածնի մայր տաճարում։ Ես հենց ձեր եկեղեցու ներկայացուցիչն եմ, ձեր եկեղեցում կնքված։ Սա հենց իմ կարծիքն է, օտարինը չէ, և սա մեզ է ավելից հավացնում, որովհետև մենք մեր ամբողջ կյանքի ընթացքում մեր հավատքը, մեր քրիստոնեական դրոշը միշտ բարձր ենք պահել։ Դրա մասին կարող եմ վկայել մեզ ճանաչող ցանկացած մարդիկ։ Ավելացնեմ, ուկրաինացի օրենսդիրները չեն, որ խախտում են ուղղափառների միասնությունը, ինչի մասին գրված էր այդ տեքստում, որը որ կաթողիկոսի անունից էին տարածել։ Մեր միասնությունը խախտել է դարեր առաջ մոսկովյան եկեղեցին, փորձելով խլել մեզանից մեր և հավատքը, և եկեղեցի ունենալու իրավունքը, ինչպես նաև փորձել է խլել մեր պատմությունը, լեզուն, գրականությունը, մտածելակերպը։ Հիմա կարող է ձեր մոտ հարց առաջանալ, թե ինչու է հայաստանացնունդ Մարատը Ուկրաինայի մասին ասում է «մերը, ուկրաինականը», որովհետև հայերի հազարամյակների ավանդը Ուկրաինայում հարգում են և իրենցից չեն տարբերում։ Սա մերն է, միասնականն է։ Ավելին, Գարեգին Բ-ի անունից տարածված հայտարարությունը հնչեց Ուկրաինայի նախագահ Զելենսկու կողմից Սերգեյ Փարաջանովին Ուկրաինայի ազգային լեգենդ մրցանակի հետմահու բաշխման օրը։ Կարող եք ստուգել, օգոստոսի 22-ին Վլադիմիր Զելենսկին դա արեց։ Եվ ավելին ասեմ, եթե ինչ-որ մեկը փորձում էր Գարեգին Բ-ի հայտարարությամբ ազդել Ուկրաինայի իշխանությունների տրամադրության վրա, Ուկրաինայի հանրության տրամադրության վրա կամ Ուկրաինայի հայերի տրամադրության վրա, դա չստացվեց, որտեվ մեր նախագահը նորից հայի պարգևատրեց, խոսքը Գառնիկ Դավիդյանի մասին է, փորձեմ հայերեն թարգմանել կոչումը, պարգևը կոչվում է Զազասլուգի պերիոդ Ուկրաինայի, հայերեն ճիշտ թարգմանությունը չգտան, ներող եղեք։ Ինչ վերաբերում է Փաշինյանի շնորհավորանքին, նախ պետք է շնորհակալություն հայտնեմ, որ այն հրապարակվեց, որովհետև վերջին մի քանի տարիներին պարզապես նման շնորհավորանքները չէին հրապարակվում, դե շնորհակալություն հայտնեցի, չեմ կարող նաև կարծիքս չասել։ Ես համեմատեցի Ալիևի շնորհավորանքի հետ, և իցավս ինձ տարբերությունը շատ չէր, բացատրեմ ինչ առումով։ Ադրբեջանը 30 տարուց ի վեր փորձել է բարեկամ ձևանալ, բայց բացի տարածքային ամբողջականության կեյսից և վերջին տարիներին սոկարի գործունեություններից, ինչ-որ հատուկ օրակարգ չունի։ Իսկ մենք հայերս ունենք, մենք ունենք 11 տարվա ընդհանուր պատմություն, մենք կանք ուկրաինական կյանքի բոլոր ոլորտներում, մենք կանք պատմության մեջ, մշակույթի մեջ, իշխանության մեջ, առօրյա կյանքի ակտիվիստների շարքերում, ֆիլմերում և այլն։ Իմիջայլոց մեր ԱՄՆ-ում դեսպանն էլ է ազգությամբ հայ, և ամենակարևորը, Ուկրաինայի զինված ուժերի շարքերում կան տասնյակ հազարավոր հայեր, որոնք բացի իրենց երկիրը Ուկրաինան պաշտպանելը, իրենց հայրենիք Հայաստանը արևմտյան աշխարհի մասնիկ են ներկայացնում։ Եվ ես ուրախ կլինեի, պարոն Փաշինյան, որ ձեր շնորհավորական տեքստերում առանձին տողով գրվեր հայ համայնքի մասին։ Սա սնապարտություն չէ, այլ իրականություն։ Հայ համայնքը կամուրջը, որ ավելի ամուր է կապում մեր երկու երկրները,
21 թվականի աշնանը Ուկրաինայի հայերը Երևանում կառուցեցին Ուկրաինայի տարածքից դուրս ամենամեծ ուկրաինական այգին, skate park-ը, որ այսօր երևանցիների սիրելի վայրն է։ Ուկրաինայի հայերը օգնության շտաբեր են բացել 20 թվականի պատերազմի ժամանակ։ Մենք միշտ եղել ենք եւ կանք, ինչպես Ուկրաինայի կյանքում, այնպես էլ Հայաստանի։ Ուրախ կլինեի, որ ասածս հաշվի առնեք, որովհետեւ դուք գիտեք, որ այստեղ հայերին վերաբերվում են այնպես, որ մենք մեզ զգում ենք կարծես մեր տանը, բայց քանի որ մենք հայ ենք, նաև Հայաստանի ուշադրությանն է ակնկալում բոլոր հնարավոր ոլորտներում։ Չէի ուզենա ձեզ կիրակի օրով շատ ծանրաբեռնել, գիտեմ հիմնականում բոլոր մշտական մեր լսարանը մեր Telegram-յան ալիքում արդեն շատ տպավորիչ տեսարաններ են դիտել թշնամու հետ պայքարի գործողություններից, իսկ ովքեր դեռ չեն բաժանորդագրվել, խնդրում եմ չմոռանալ դա անել և տարածել մեր և YouTube-յան և Telegram-յան նյութերը։ Հաջողություն եմ մաղթում ձեզ, ամենայն բարիք։